ես հսկայական կառույցը թողնում եմ ձեզ վրա։ Քա որ մենք սրա մեջ կկորենք։ Այ բալա մո չեմ տալիս որ հաց ու պանիր ծախեք ներսում որ կորեք։ Տալիս եմ որ աշխատացնեք։ Պես քա որ ավելի վատ, մենք ավելի շատ հաց ու պանիր կծախենք, քան էսի կաշխատացնեք։ Բայց լավ կլներ է վիտուս։ Խելք ունենայինք, գործից գլուխ անեինք, կգայինք 100 հազարանոց ավտոներով կգայնեինք դեմը, սես կմտնեինք, կհելնեինք, կմտնեինք, կհելնեինք։ Հա, մի քանի տապարը կցենք դեմներս, ճամփը կբացել, չէ։ Վայ պլիտուս, արա ես քիչն եմ ասել։ Էնա լավ էլ ձևերը գիտեք, էլի էլի չեք ձևեր թափում արա։ Հավոր, ծիծաղում ես, բայց սես բաներ աշխատացնելու համար փորձա պետք, ուղեղա պետք շատ։ Բիզնեսմենի հոտառությունն է պետք։ Այդ ես ունեմ։ Դուք էստեղ պիտի լինեք իմ աչքերն ու ձեռքերը։ Թե ձեզ թվում է իմ փողերը ես ջրից եմ գտնում, արա։ Էսի որ թողեմ ձեր հույսին մի օրվա մեջ կտապալեք, կվերացնեք էսի։ Որտենցա կարելի է մտածել։ Խավոր։ Չէ։ Ինչ մտածել, արա, մտածել չկա։ Всё, էսա։ Տանոյի հետ է պետք խոսենք, խավոր։ Այդ ձեր տանոյի սիրտը կախա։ Ինքը այնպես սովորել է օֆիսում աշխատանքին, բայց դե ոչինչ։ Կամած-կամած կընտելանա, քելոքանա, վեր կենա իր ոտով կգա։ Խոսացել ես հետը։ Բայց դու մա ի՞նչ։ Այդ ո՞նց է որ դուք երկուսով կաք, ինքը բացակայա։ Չեկավ։ Ինչ ասեց որ։ Արա մեծ տղա եք, ես զարմանում եմ, papai գերեզման, ոնց որ տանոն ձեր papad է, լիարա։ Տանոն ի՞նչ ասեց, տանոն ո՞նց կասի։ Այդ կյանքը ձերն է ու դուք պետք է ապրեք կյանքը ինձ, ոնց որ դուք եք ուզում, ոչ թե ոնց որ տանոն կասի։ Ախր քա որ մենք միշտ միասնական ենք եղել, է։ Այ բալա մելի եղեք միասնական, ով ասես բան ասում։ Ձեր ձեռը բռնող կա, բայց սա աշխատանքի վայր է, կարողա գիտեք մանկապարտեզա որ իրար հետ գաք, իրար հետ գնաք, սպայկա լինեք, որ ձեզ ծեծող չլինի, ջարդող չլինի։ Առանցին աշխատեք, այ քեզի բան։